Խնկի պես աճում են տարբեր կուսակցություններ ու բոլորը իրենց տեղերում ոչ միայն չեն միավորվում, չէ, դադարում են մտածել, թե ինչի համար էին պայքարում եւ միակ նպատակը դառնում է այդ աթոռներին հասնելը։ Դա էլ ավելի զարհուրելի է ու չգիտես արդեն ինչից ես ավելի շատ զզվում։ Ու գիտեք, այդ ամբողջը նման է այն առակին վիշապի մասին, որ պետք է գնալ ու հաղթել վիշապին, բայց ով որ գնում է, արդեն դադարում է մտածել, որ ինքը պայքարում է չարիքի դեմ, այլ արդեն միայն մտածում է նրա մասին, որ ինքը հաղթի եւ դառնա հերոս։ Դադարեք մտածել այդ ամբողջի մասին։ Հիշեք հիմնական մոտիվացիան, մենք ունենք երկու նպատակ եւ ոչ այլ բան։ Մենք ունենք մեկ՝ վերջապես հաղթել այս ամբողջ չարիքը, վերջ տալ այս ամբողջ չարիքին, եւ երկրորդ մեր նպատակը, որ մենք ունենք, շենացնենք մեր հայրենիքը, փրկենք մեր հայրենիքը այս ամբողջ չարիքից եւ մաքրենք հայրենիքը այս ամբողջ չարիքից, որ կուտակվել է, ցավոք սրտի, վաղուց է կուտակվել, պարզապես տրաքել է այժմ Նիկոլի տեսքով։